Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամի ՖԱՍՏ-ի հրավերով ԱՄՆ ռազմածովային հետազոտությունների գլոբալ գրասենյակի եւ բանակի միջազգային տեխնոլոգիական կենտրոնի պատվիրակություններն այցելել էին Հայաստան, որոնելու գիտական ու տեխնոլոգիական ոլորտի բեկումնային եւ հեղափոխական գաղափարներ, հետագային ֆինանսավորման եւ աջակցության այլ ծրագրերի միջոցով դրանք կյանքի կոչելու համար։ Պատվիրակությունները եւ ԱՄՆ ռազմածովային հետազոտությունների գլոբալ գրասենյակի գլխավոր գիտնական Պատրիկ Ռոզը ՖԱՍՏ-ի ներկայացուցիչների հետ այցելել է Հայաստանի գիտագրթական առանցքային կենտրոնը, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ Մասնավորապես այցեր են եղել Երևանի պետական համալսարան, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան, Հայաստանի ամերիկյան համալսարան, գիտությունների ազգային ակադեմիա, աշտարակում գտնվող ռադիոֆիզիկայի եւ էլեկտրոնիկա ինստիտուտ ու ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտ, բյուրականի աստղադիտարան, թումո կենտրոն եւ մի շարք այլ ընկերություններ։ Ինչպես հայտնում են ՖԱՍՏ հիմնադրամից, այցը բավականին խիտորակարգ է ունեցել, ներառելով կառույցների ղեկավարների, ռեկտորների, պրոֆեսորների եւ գիտնականների հետ ֆորմալ ու ոչ ֆորմալ հանդիպում։ Ամերիկյան գիտության ֆինանսավորման նշված կառույցներից հյուրերը ծանոթացել են գիտակրթական կենտրոնների գործունեությանն ու այս պահին իրականացվող հետազոտություններին։ Բացի պաշտոնական այցերից, ՖԱՍՏ-ը նաև առանձին բաց հանդիպումներ էր կազմակերպել երիտասարդ գիտնականների, ստարտափերերի եւ տեխնոլոգիական ընկերությունների ներկայացուցիչների համար։ Վերջիններս կրկին ոչ ֆորմալ ձևաչափով քննարկումների ժամանակ ներկայացրել են իրենց գաղափարներն ու նախագծերը, որոնց ուղղությամբ այս պահին աշխատում են։ Քննարկումների արդյունքում արդեն իսկ նախանշվել են հնարավոր համագործակցություններ, որոնցից առաջինը գիտական ու ակադեմիական միջոցառումների մասնակցության եւ տարբեր տեխնոլոգիական ինստիտուտներ այցելելու համար ֆինանսավորումն է, ինչը կնպաստի հայ հետազոտողների մասնագիտական աճի եւ նախագծերի զարգացմանը։ Երկրորդը տարբեր workshop-երն են, որոնք կցանկանան կազմակերպել հայաստանյան հետազոտողները, եւ երրորդը բուն հետազոտական ծրագրերի իրականացման ֆինանսավորումն է, որոնք հավանության են արժանացել ԱՄՆ կառույցների կողմից։ ՖԱՍՏ հիմնադրամն այս ամբողջ գործընթացում կշարունակի ունենալ իր ակտիվ ներգրավված և լինել կամուրջ հայ հետազոտողների ու ԱՄՆ-ի գործընկերների միջև, անելով ամեն հնարավորը, որպեսզի հայ գիտնականների գաղափարները պատշաճ կերպով ներկայացվեն և ի վերջո կյանքի կոչվեն։ ԱՄՆ ռազմածովային հետազոտությունների գլոբալ գրասենյակի և բանակի միջազգային տեխնոլոգիական կենտրոնի կողմից ֆինանսավորման ծրագրերը իրականացնելու նպատակով այցերը շարունակական են լինելու։